на КПСС рассмотреть и положительно решить вопрос присоединения Нагорно-Карабахской автономной области к Армянской ССР. Ура! Ամբողջ ժողովրդը պետք է կանեց 88-ի փետրվարին, որ մենք պետք է հիմք ընդունելով ընդհանուր քաղաքական ոճը խորհրդային միության, որ երևանք ունենք անջատվելու, միանալու Մայր Հայաստանին։ Կարգախոսը միացում էր։ Մեզ թված էր, եթե գնանք հրապարակ բոլորս միասին, միացում ասենք և դիմենք Մոսկվային մեր հարցեր լուծելու են, միամտոր են, կանչում ենք միացում, ու հաշվում ենք, որ շտով մեր հարցը կլուծվի։ Մանավանդ սեսիայից հետո, որ սեսիան կար, դեղ արդեն կասկաս չունենք։ Սեսիան կար, պեջածի չկար, Ադրբեջանը թույլ չէր տալիս, մի խոսքով, բոլոր մեր սպասումները անցան ապարդյուն։ Թուրքերը կանխատեսում էին, թե ինչ պետք է լինի 20-50 տարուց հետո։ Դրա համար Արցախի բոլոր քաղաքները, շրջկենտրոնները շրջապատված էին թուրքական բնակավայրերով։ Նախքին մարդիկ գտնում էին, որ պատերազմը լինելու էր։ Ես հիշում եմ հորս, որ ասում էր, այս գործը առանց պատերազմի չի ստացվելու։ Ասում եմ, պապա, ինչ ես է, ասում, խեղեք այդքան վատ տրամադրված։ Ես աշտյանի չենք մենք սպասում, բայց եղավ այն, ինչ որ եղավ։ Я его просто подпишу, да и все. В силу сложившейся ситуации, с образованием Содружества независимых государств, я прекращаю свою деятельность на посту президента СССР. Խորհրդային միությունը փլուզվեց և Արցախի Հայաստանի միանալու հարցը, որը մինչ այդ վարչական խնդիր էր ըստ էության խորհրդային միության տարածքում, վերածվեց միջետնիկ կոնֆլիկտի։ Ադրբեջանցիները փորձեցին ռազմական ուժով լրացնել անկախանալու ձգտումները Արցախահայության, և սկսվեց պատերազմ, Ստեփանակերտը հայտնվեց շրջափակման մեջ։ Այդ դեկտեմբերից մինչև Շուշիի ազատագրումը։ Այդ ժամանակահատվածը ամենասարսափելին էր։ Ինչի՞, որովհետև բոլոր ճամփեք փակ էին, ու նույնիսկ այն պաշարներ, որ մենք ունենք, այն հասցնեին քաղաքի ժողովրդին, ահավոր էր։ Հայաստանի հետ կապնել է վերահսկում Ադրբեջանը փաստորեն։ Նրանք մենակ այն ապրանքներն էին թույլ տալիս մեզ մոտ մուտքը, որ իրանք են նպատակ կահրամարը գտնում։ Իսկ արդեն աշնան ուղերի շրջապակման մեջ են դրել, շրջանի հետ կապը ապահովում ենք շատ մեծ դժվարությամբ։ Թուրքերը 90-ին չեն մտածել դա էլի, այն ճանապարհները, որ մեր բնակավայրերը իրար հետ կապում էին, իրանք հենց ճանապարհի վրա բնակավայր էին կառուցում։ Այսինքն բոլոր կողմերով ադրբեջանական բնակավայրեր էին, որոնք 89-90 թվականներին վերածվեցին ռազմական հենակետերի։ Գումարած դրան մեր այրոպորտը, բանը, օդանավակայանը, լրիվ գարաբացի իրենց ոմոնի կողմից մենք հնարավորություն չունենք այրոպորտ օգտագործել, ասենք արտաքին կապ ապահովել Հայաստանի հետ։ Ստիպված ուղղաթիռները իջնում էին սարերում, ձորերում, տարբեր տեղեր, այդ իրանք մեծ հնարավորություն չէին տալիս, ասենք շրջապակման մեջ էր դրել մեզ խորջալում նաև այս հարցը։ Thank you.
очень сложно, особенно в городе Степанакерте, в энергоснабжении. Тут на самом деле и голод, и холод. Около месяца отключен сеть, отключено, значит, энергоснабжение. Практически вырублено более 50% всего, что можно вырубить в нашем городе. Вы знаете, республика наша блокирована, теперь блокада перешла в осаду, и это не может не сказаться на жизнеобеспечении Нагорного Карабаха. Тяжелаем и военное положение. Вы знаете, что мы окружены со всех сторон, и национальный армия Азербайджана поставила перед собой задачу уничтожить армянское население Нагорного Карабаха. Пока нам удается противостоять, то как это долго может длиться, трудно ответить. В общем, положение не из завета. Скажите, пожалуйста, почем продаете яички? Меняю на муку и сахар. Меняете на муку и сахар? И сахар. Извините, почем продаете масло? Масло не продается. Масло разменяется на солярку. Меняете на солярку? Меняется на солярку. Мы кинчим мотом, авторязим мотом, картошкой мотом энергавич. Ха, хаца хлеб бакавич, хохаспани розум, егозум, мэгорозум, супозум, мэсозум, мэшимпанкавич, принзозум. Жизнь плохо, кушать нету, одежды нету, свет нету, водичка нету. В таком же положении собака тоже не может. Ежедневная потребность муки по нашей республике составляет 50 тонн. За последние полтора месяца в город поступило 30 тонн муки. Это при ежедневном потреблении 50 тонн. Хлебзавод не работает уже второй месяц. Орека МИК вертолетер Карованов Хаястанец вместо синхоманитар окнутюн берел. МИКЕР БАНАКЧАНА ապահովենք, ասենք ալյուրով եւ շնչին 1 կիլոգրամ ալյուր ենք տրամադրում, պատկերացնեք, 1 ամսվա համար, մի շնչի 1 կիլոգրամ։ Տալուննա ալյուրը քլալ ստանայիս, բայց ծորենի ալյուր չլալի, երևի կարի ալյալի։ Հունցումըք վրոդե նարմալնի է, բայց պիրմըք տխիմցախ շաղակյամլի հաշչ տերնըմ նարմալնի։ Ապրում ենք երկրորդ հարկը, մեր երկրորդ հարկը, Բեն, Լիանա, Վալյան, հասեց պատվալը մնստած, ստի ծորեն էին աղում, որ ծորեն բենեն ինք, հա։ Մենք ինքներս պատրաստում էինք մակարոն, վերմիշիլ, ուժեղ խմոր էինք պատրաստում, ուժեղ հետո կտրում, ու դա նույնիս մրցում էինք, ով ադևավոր կտրում, ով ինչ։ Մարդիկ իրենց վերջի կտոր հացը ուրեմն բաժանում էին, հարևան գյուղերից էին, պարենամթերք բերում տարբեր ճանապարհներով, Ստեփանակերտ հասցնում։ Եթե դուք տեսնեիք գիշերը ոնց էին հարևանները, մեկը տերմոսում չայ, մեկը եփած կարտոշկա, մեկը մի կտոր միս, մեկը մի կտոր հաց վերում էին հիվանդներին, վիրավորներին։ Այն ժամանակ մեզ համար քիչ էր գտած։ Քիչ էր գտած։
Փաստորեն ջրի պակաս էլ ունենք, որտեղ են հիմնական ջրադարներն էլ պայթեցվել էին։ Ժողովուրդը գետից էր ջուր տեղափոխում, սայլակներով նպատկերացնում եք, հրետակոծության տակ մարդիկ սայլակներով, դույլերով գետի ջուր էին կրել։ Իսկ Կրկկժանը, Ստեփան Ակերտ Արվազյաններից մեկը, երբ մենք արդեն Կրկկժանը գրավեցինք, կար աղբյուր, մենք այդ աղբյուրից սկսեցինք գիծ կառուցել դեպի Ստեփան Ակերտ վերևի մասը, որպես գոնե այնտեղից մարդիկ կարողանան խմել ու ջուր վերցնել դույլերով։ Դա իմ պապու կողմից մնացած հիշատակն է։ Ստեղ էսի չգիտեմ, թե էսի ինչ մածերցը քարա, դե նանձրևա ջուրբան ինչ որ եղել է, լսնում էինք մեջը, այս քարը լրիվության ինքը մակրած վիճակում, ջուրը ներքևից տակն է մի հատ դույլ էինք դնում, մակրած վիճակում լսում էր մեջը, ու կարողանում էինք օգտագործել խմելու, ճաշ չինելու համար։ Դաժա այն չաներով բանով ջուր էին բերում ժողովրդի համար, ագզի կրանը բելի տամ ռատնիկով ու իտակ դալի, հերթեր, բիտոններով բանով գնում էին ջուր կրում և այլ Մեր ջուրը բիրողում մարատնալ, 13 տարեկանալ, տաչկին երատրած, բիտոնը եմ չումշտղից մինձ է լագրեի կայաճարալ կուջիրկեց հած, կեպ կան կոխեն տրած, վիդայինցքի, կնայս այլ շատ հերուտեղը, ինք էլ կալասկավը, տաչկավը ճուրպի ես, ես մենք էլ չում կարում առացել, պելին հիշիմլի։ Գնում էին տաչկաների վրա այդ ֆլագաները դրած հարևաններով միասին սաղբրթելով վերում էին այնքան, որ օրվա ջուրը ամեն մեկը ունենար ու այդ ամենը արտագործության այդ հրետանու գրադի այդ սնարյադների տակ։ Առաջի անգամ Ալազանով խփեցին մեզ նոյեմբերի 23-ին, առաջի Ալազանները եկան Շուշեից։ Հետո արդեն սկսեցին արտիլերիա օգտագործել Աղդամից, Խոջալովից, Ջանհասանից, տարբեր կողմերից, հա։ Շուշեից գրադը սկսվեց փետրվարի 19-ին, առաջի գրադը եկավ Ստեփան Ակերտ։ Եվ դեպքում շարունակվեց մինչև 92 TV մայիսի 8։ Առաջի անգամ, երբ որ Ալազանը խփեց, չէինք իմանում ինչ է Ալազանը։ Դիմացի տան ապրողը, հիմա չկա, մահացելա, բարձրանում էր վերև, աղջկաս հետ, դիտում էին ինչ գույներով այդ Ալազանը գալիս, այնքան էինք անտեղյակ։ Ժողովուրդը այնքան չէին վախենում, ոչ թա, չգիտեին, չէին վախենում, վա Ալազանը գալիս է, հատե տիել է, լի ոչ։ Բայց գրադները շատ ուժվեցին, շենքերը փլվեց, է։ Գերիշխող դիրքերում գտնվող ադրբեջանական կրակակետերից թիրախային հարվածներ էին հասում բոլոր կենցաղապահովման օբյեկտներին, հաղորդակցության ուղիներին, անգամ պատկերացրեք ջրի հերթերի վրա էին կրակում։ Стреляли со всех сторон. Шуши, Джангасан, Сагдама, Шуша, вот она, если перейти за Рудон, практически в прямой видимости. Из Ходжалу постоянно обстреливались. Кыркыжан, Джангасан. То есть по всей округе были огневые точки полностью. И всегда мы были под прицелом. Ինտեղից էին կրակում, իշում այնտեղից, իսկ ինտեղից էլ, Շուշվից էլ, գրադով, սկզբից Ալազաններով, հետո գրադով, ամենտեղից, այ են կողմից էլ, քյոսալար ենք ասում, են կողմից էին կրակում, իսկ այ այստեղից Ձախի մասից Խոջալովից էին կրակում, մի խոսքով Ստեփան Ակերտը կրակի մեջ էր ամբողջությամբ։ Вот это вот.
Ջնջումի պատերազմից հետո ուրեմն եթե ունեք այդ նկարանումները որ նայեք կարելի ասել քաղաք չկար հիմա որ նայեմ մարդիկ չեն էլ հավատում որ ես մեկ-մեկ ասում եմ այն մարդ գոնե մի թաղամաս բան պետք է թողեինք որ աշխարհը տեսներ սրանք ինչ են արել այս քաղաքի հետ քաղաքին շատ ավանաստու անդրադը շատ զոհեր են լալ այդ վախտը իմ մամուստոնը Мукстан версес сказало, кецак тасал иранцтону сепакана. Сти тасал града ханс тхала, сти мисак поц. Так ханс сказала, ми че ирек чорс поц сак вынастывал это пена в направлении в сак тону цравтува. Амасани кохкин банкар, общезигар, сунгайцы не вендуа. Румбу мянгами сунгеландар, ксани ирек кохкин мянгами смахатсале. Խփում էին մի անգնացել ենք այս համալսարանի շենքը տեղը մեծ խանդակ էր ուրեմն փոս էր հա վերևում նայում ենք երեխայա փոքր երեխայա օրոցի մեջ երեխայի ձայնը էլի վազելու էս այն չի էս ասլամներ գնացին երեխան վերցրին հանեցին ու անցանք մյուս գործերին Моя главная задача – это служба спасения. Спасать жизни людей. А как спасать? Это всегда неизвестно. То есть завалы, обвалы, разбитые, цревека, в общем, раненые. Мы даже были на месте оказывать помощь. И потом доставлять до госпиталя. Мы выбивались до потери сознания, лишь бы люди не погибали. Потому что каждая секунда – это жизнь людей. Мы должны успевать. Ես իմ այդ բարերով հնարավոր չի փոխանցել, թե ինչ ապրումներ էին այդ պահին, կարծես մահվան ես գնում, գիտես թե կամ կմահանաս, կամ կենթանի կմնաս, այդ արկը որտեղ կպայթի, դա բնականաբար մենք չգիտեինք։ Ես որդի եմ, աղջիկ ունեմ կորցրած, որը տայել անուղակի ձևով պատերազմի զոհը, մարդի դաշտում չի զոհվել, բայց համենայն դեպս վախի հետևանքով իր մոտ է առաջացել հանկարծակի։ Հիմա երբ որ հիշում եմ, պատերազմ ամեն տեղ նույն ձևը նա, ավերվածություններ, թալան, չի կարելի պատերազմ լինի, չեմ ուսում, ոչ մեկին։ Նույնիսկ թուրքն էլ թող չտեսնի, թող թուրք մայրն էլ չզավակործնի։ Քարի ժողովուրդ են էլ որ դիմադրել են այդքանին։ Դա չորրորդ եւ ոչ մի պետությունում ես չգիտեմ այս ձևի։ Օրալ եղել 200-240 снаряд են կրակում։ Ежедневно Степанакерти от снарядов, от обстрелов из города Шуши умирают люди. Как ни странно, последние три дня ежедневно мы хороним, как будто уже закон, женщину и ребенка. Вчера был убит 10-летний мальчик, сегодня убита 18-летняя девушка. И это еще называется, что ведут
борьбу не против мирного населения, а против военных вооруженных формирований. Դագարները գիտես ինչ էինք սարկ, ինչից էինք սարկը։ Են գրադի, գրադի բաների կայ է, կողքը, տախտակները կարող կան, որ կար։ Նա քանդում էինք, դագաղ սարկում ու թաղում էինք։ Պատահում մեր մարդ էինք թաղում 4-5 հոգով, էսա։ Ասես տենց էլ մեր վիճակը։ Սարսափելի վիճակ։ Ամեն օր զբաղված էինք, որ մութը ընկնի, որ դիակներ տանենք, հողին հասնենք։ Մութ ընկնի, տանենք դիակներ, տանենք օղին ազնենք, մի քանի մարդով։ Ոտև ամբողջտեսներ թուրքու շուշուից կրակելու են սա կոտորին ճանապարհին։ Մինչև անգամ մի մարդու վրա հրետանային արկ տանկից կամ հակատանկային հրանոթից կարող էին արկ արձակել։ Սեզ պաշտպանվելու ապաստաններ չկային Ստեփանակերտում։ Շենքերի բնակիչները ստիպած իջան նկուղներ, որոնք նախատեսված չէին այնտեղ ապրելու համար։ Խոնավ տեղեր էին փոշոտ, այո, մարդիկ ստիպած այդտեղ էին ապրում, դրանք վերածելով ապաստարանների։ Բայց նրանք, ովքեր ապրում էին սեփական տներում, ավելի դժվարակության մեջ էին, որովհետև անգամ այդ նկուղները չունեին և փորձում էին ինքնուրույն որոշակի լուծումներ գտնել։ Ստեղ բլուր էր։ Բլուրը ձևեր էլի շարունակում ես գիծը։ Դե երեխեք էինք, թաղի երեխոցը հետ, 12-13 տարեկան, երեք հարևանի երեխեինք։ Սե որոշեցինք այդ գնդակահարությունների, գնդակակործությունների ժամանակ, որ սկսում էին թե Շուշվից, Մալուբելվից, Խոջալուվից և այլն, որ կրակում էին, սե որոշեցինք երեխոցով մեր համար շինենք մի հատ բամբա բեժիշը։ Սկսեցինք, էս նույն պատի ուղղությունն էր, սենց մենք ծակենք էս պատը, մոտորապես մին 3 մետրի չափ գնացինք ու սկսեցինք բաժանել 2 հավասար մասերի երկարությունով։ Ստեղ ապահովում ենք մեր այս թաղի հարևանների ապահովությունը, էլ իրանց անվտանգությունը։ Դե տեղ իրանում մոտորապես 18-20 հոգի տեղավորում ենք մենք։ Մի կողմից շնամին ալերում էր մեր տները, իսկ մենք վերականգնում էինք տանիքները, կենսապահման օբյեկտները, հիվանդանոցներն ու ասենք հոսպիտալները տեղափոխել ենք ավելի անվտանգ վայրեր, ասենք շենքերի նկուղային հարկերը, մարդկանց համար ստեղծել ենք պայմաններ բարձրահարկ շենքերի նկուղներում, որպեսզի կարողանան պատսպարվել այնտեղ։ Մի խոսքով ապրում ենք ռազմական լուսյան ռեժիմի պայմաններում։ Բոլորը իրանց տներում ինչ որ կար, տախտակեր, փայտեր, ինչ որ բաներ, հարմարություն, կուբիկա, ինչ որ բան դրեցին, տեղեր շինեցին, բոլորը իջանք պադվալը։ Երբեք չեմ պատկերացրել, որ նորածին երեխան գրկած, 2 երեխան էլ վերցրած, 3 աղջիկներ։ Գալիս ես մտնում չենքի նկուղը, այս քանի մետր քառակուսի է, փոքր տարածքում բոլոր հարևանները իջնում ենք և տեղավորվում մեր կարավատները, հետագայ մի քանի օրվա ընթացքում կարի մեքենան, մեր ձայնագրիչը, աման-չաման, շորեր, մորեր, հարմարում ենք ոնց, որ մեկ կյանքում ոչ կյանքը ապրել ենք այստեղ։ Այստեղ մեծ վառարան էր դրված, լույս չկար, գազ չկար, վառարանը դրված, այստեղ բոլորը կուբիկներ ալյալ դրված, այստեն տախտակներ ի մեջ շիտեր, լա մեր տանը մեջ շիտեր ենք վերալ դրել, այստեղ ստեղ լող մեր պենն ալյալ, այստեղ Ժաննայի ընտանիքն ալյալ, ես իրանց կողքին եմ եղել, ի դալշե, դե ամեն տան երևի 3-4-5 10 ընտանիք, ամեն 40-35 մարդ էր ապրում։ Մեր նկուղներ, հիմա արդեն շատ փոքր է երևում, երբ ինքս էի մանուկ,
աշկի շատ ավելի մեծ էր երևում եւ անկեղծ ասած մի քիչ զարմանալի է թե ինչպես ենք այստեղ բոլորը ստեղավորվում, բայց Ստեփանակերտի բոլոր շենքերում հիմնականում նկուղները ըստ էության բաժանված էին առանձին ընտանիքների համար նախատեսված հատվածների։ Մեր ընտանիքը այստեղ էր ապրում, մայրս, ես եւ եղբայրս այս հատվածում։ Մենք շատ փոքր երեխաներ ունեինք, Լիանի աղջիկներ, Մայրա աղջիկներ, ուշումի փոքր երեխաներ։ Եվ բաժանում էին հինչային մալուշնի սմես։ Հա, գնում էի ընտեղ գրում բերում, Լիանա Տուրանի ինուտի։ Մինի մին կան ֆետարդամ հիվանդանոց ասում, տանիմ երեխոց տամ, վերկյամին խոխիք ծեցել կան ֆետս բիրել, ծեցել սին ասում, հա բիրել, մի հատ է, մի հատ կան ֆետ, արոխանում էին այդ կան ֆետը։ Պետի երեխան դպրոց գնար, բայց ի՞նչ դպրոց։ Դպրոց ռմբակոծում է, փողոցներում մարդիկ արկի տակ են դնում, ո՞նց կարելի է դպրոց, դպրոց։ Ստեղ մենք ինքնուրույն դաս էինք սովորում, ինքնուրույն տարեր էինք սովորում, երգում էինք, նվագում էինք, սանրի վրա թուղթ էինք դնում, սանրով նվագում, որպես երեխան պարի, որպես իր բաժին մանկության օրերը ապահովենք իրեն։ Լիանան ար այս պատերը բոլորը նկարներ ար նկարա Լիանան, Հիսուսի նկարները տակ են լող պենյակ գրած, ասի ինչ հալալ գրած, բոլոր ոգևորիչ խոսքեր, աստվածաշնչից խոսքեր լի, որ ոգևորի մեզ։ Ակամայից վարարանը վարվում էր, ածուխ վերցնում էի մի բան էի նկարում, հենց սկսել է Հիսուս Քրիստոսի նկարից, նոր տարվա այդ օրերին Հիսուս Քրիստոսի նկար եմ նկարել, աղոթելուց, դեմքն էլ ենքան էր մեր դեմքի, մեր հայացքների նման, ոնց որ մեզանից մեկը լիներ ընդեղ։ Եվ այդտեղից սկսվել է, սկսել ենք, օրինակ բլոկի վրա գրել եմ, ինչ էլ որ լինի, մենք լինելու ենք։ Ինչ որ այդ պահին զգացել եմ, գրել եմ ու նկարազարդել, որ երեխաները թվում էր, թե դա իսկական է։ Ամենահետաքրքիր այն էր, որ աստիճաններ անգիր գիտենք, որտեղ քանի հատ աստիճան կա, եւ շենքի բնակիչները, հատկապես մուտքի բնակիչները, կարող են փակ աչքերով 10 վայրկյանում 5-րդ հարկից հասնել նկուղ, եթե սկսվում էր հրթերակությունը։ Ուժեմ ուղ պատվալում ու ուժը տեսնում ակա, շուշից եկու, հա հես, տակավորվամար, եկավ, ուժը ժողովրդը իմանում էին, 16-ը եկավ, 14 հատ եկավ, ես չանք եկավ, էսա կհանգստանան, նորից 20 րոպեից արդեն իմանում էին, նորից են պենանում, նորից զալպող, ստիլի ոչում, բոլոր արդեն իմանում էին։ Հրթիրները, որ 40-ից գալիս էին, այդ պահին մենք բոլորս հաշվում էինք 1, 2, 3, 4, այդպես բոլորը միասին հաշվում էինք, որ ահա 40-րդ հենց որ պայթեց, մենք կարանք 20 րոպեով թեկուզ բարձրանանք տուն, մի քիչ մարդավարի տան պայմաններում քայլենք, հետո նորից պիտի իջնենք, հետո պիտի քնենք այդ նկուղներում, շատ շատ դժվար էր։ Давно вы сюда перебрались? Уже 3 месяца мы подвал выдали. А что с вашими домами? Снаряд упал на 3-й этаж, крышу разбил. Практически мы вынуждены были все подвалы, скажем, таких помещений, как здание Совмина, Верховного Совета, превратить здесь в роддом, там в операционные отделения, потому что почти до основания обстрелян, значит, городской родильный дом и в таком же состоянии республиканская больница. Я спустилась в подвал, темно в коридоре.
И искала, где же это родильное отделение, мне сказали. Вошла, вот видите, что увидела. Но голоса все-таки слышу. Иду на ощупь, открываю дверь. И в темном помещении, при свечках, сидят врачи. Просто-напросто повешена простынь белая. Рудом он тут, вот отсюда туда был. Мы там работали. Здесь кресло стояло, акушерское. Здесь женщины рожали. Но это сейчас еще ничего, тепло. Тогда ни отопления, ничего, сыро. Ребенок рождается розовый, через секунду синий. Ну, эти койки еще остались с тех времен. Ну, вот в этих палатах, вот приблизительно таких вынужденных тяжелых условиях, здесь лежали женщины, которые уже родили или готовились рожать. Часто вот эти попадали снаряды, стекла сыпались, и мы занавешивали это все одеялами, и в условиях холода, голода, мы работали там. Иногда мы наклонялись над кроватью, если роженица не могла встать, например, ребеночек лежал рядом с ней, мы наклонялись над этими женщинами, чтобы пытаясь спасти. Мы тогда даже не думали, что снаряд может в нас попасть и убить. Самое главное было защитить детей. Зундабе амена верчим пайман артен чикери мечер эджамнак бамбитераном тэнч сарсаповернаюм мез. Те идем к туринг, мы к пахчен, к тейданел, мы сед к танек. А с меня ми вахена, мы к измотенка. У нас ребята привозили вот так вот жен, оставляли народы и умоляли: вы спасите только наших детей и жен. И уходили в бой вот сразу. Мне очень тяжело вспоминать это все. Постоянный стресс, недоедание, не всегда успевали оказывать помощь. Это все было. Но, честно говоря, учитывая ту ситуацию, какая у нас была на первое время, я имею в виду, в общем-то, мы справились, я бы считал, неплохо. Очень много идем после читого. Есть хорошая масельвор. А мне уже мартикнера, бужака мартикнера, транк, вирабожнера, у нас алкабаннера, ев анестезологнера. Вронг чей вахен. Ергор тарку мег вирату мег самолет тучумер, а пакинера дагорду мегин, евали. Бать и кому скажу, то гали ванды нет. Это операционная. И как мне сказали, что все, кто находится в ней, наверное, жить не будут. Вот в таких условиях делают там операции. В подвале. Мы к подвалу на Игошхаде. Мед залы, ряд залома. Мы к вецат вирахатакан сеган. Мы орум карбур харю ересун, харю харасу мировары инг. Мы к спасарку. Это случилось позавчера, 15 часа дня. Когда к нам массово поступили раненые, и мы все хирурги
операционный персонал с ранеными уже на трех операционных столах уже начали операции. И в это время страшный взрыв, прямое попадание снаряда типа «Град» со стороны Шуши. Вот этот обстрел продолжался почти час. Градները, որ խոփել էին, կանիշնո, արդեն, գիտեմ, գիտեմ, ոլ չս, իշտ եքին այս, հիվանդը տանիս, հիվանդեն պենյանիս, կեզ պրգիս ես ու գուլումը կանգնիս, բայս դի իլել չիլի, վեր հատը էդ գրադը շուշվիս տխումա, մանկական հիվանդանությու վերևա, Мамаша шут, Ерехаин из Угулутар. Мамаша, ничего нам еще, Артен Хузуми. Папа! Папа! Три месяца, знаете, что три месяца вот в подвале живем, и голодный, и воды нет, и света нет, и все, ничего нет. Но в дальнейшем наша судьба, не знаем, как будет. Не знаем, как будет наша дальнейшая судьба. Но пока дышим, существуем, это не жизнь. На пашпанутян инстинктов петке пайкаренг, артен которыми петке пайкаренг, ев петке иншанен гранг матросовиченг, а сен которыски мез. Мен кызгатинг вор мен кминагинг, ерфор банак советакан, это зоркер дурсиган, если шумем, чкам ваховинг мен к вертолетный равгунумеин. Լույսերը, հիշմեն երեխաները փոքր, դուրս են գալիս, սովետական, բանակը դուրս է գալիս։ Это знаменитый, дважды орденоносный, краснознаменный 366-й полк, о котором шло столько дезинформации по центральному телевидению. Мы знаем, что армянская сторона град не применяла, по-видимому, здесь, на Горном Карабахе, по-видимому, установки «Град» у них нет. Оставит ли полк какую-то часть вооружения? Он уходит только с оружием или полностью со всей боевой техникой? Ну, трудно об этом сейчас еще говорить. Мы надеемся. Надеюсь, что какая-то часть техники останется. Потому что мы считаем, что это наша собственность тоже. Мы тоже, как частицы бывшего Советского Союза, платили налоги. Наши ребята тоже служили в той же советской армии. То есть мы внесли свою, конечно, мизерную, но свою лепту мы внесли. Так что, когда пошел дележ армии, мы тоже имеем какое-то право на эту технику. Հոգանգնած չէինք, մարդիկ զբաղվում էին, այդ որ ասում ենք Սերգ Սարգսյանը, Ռազմիկ Պետրոսյանը, մեծ դերակատարությունը ունեցել Արկադի Կարապետյանը, ամեն մեկը զբաղված էր կազմակերպչական աշխատանքներով։ Ինքնապաշտպանության ուժերի բոլոր գործողությունները դրթված էին հենց ադրբեջանական կրակ կետերը վնասազերծելու անհրաժեշտությամբ։ Կա ազգի գոյատևման խնդիր, որ դու պետք է լուծես։ Ըստ այդ տրամաբանության մենք այստեղ այս շրջապատ պետք է մաքրենք, որտեղ ինչքան դու ասես
ես հումանիստ եմ, ինչ եմ, ես ամեն եմ, մեկա քեզ կոտորելու է։ Նույնիսկ ոչ թե որպես ազգի մասին, որպես էլեմենտար մարդ, առաջ իրավունքն ա, չէ՞, ապրելու իրավունքն ա։ Մեր իրավունքը, որ ես ունենայի, ես պիտի խոջալուն ընդեղ չլներ, հնարավոր չէր։ Այդ օղակի առաջին շղթան պաստորեն վնասազերծվեց 91 թվականի դեկտեմբերի 15-ին, Ջամիլուի կրակակետերը վնասազերծվեցին, հունվարի 19-20-ի գիշերը լրացվեցին Կրկիժանի կրակակետերը, փետրվարի 9-11 իրականացվեց Մալիբիկլուի կրակակետերի վնասազերծումը, իսկ արդեն փետրվարի 25-26-ը իրականացվեց Խոջալուի կրակակետերի վնասազերծումը։ Խոջալուն ազատագրելուց հետո Ստեփանակերտում իրավիճակը քիչ թե շատ փոխվեց։ Հայկական այլ բնակավայրերի ճանապարհները բացվեցին, սնունդի հարց սկսեց լուծվել և ամենակարևորը օդանավակայանը սկսեց գործել։ Բայց ադրբեջանցիների ձեռքում դեռ կար ուժեղ գործիք Շուշին, որտեղից ամեն օր գրակում էին քաղաքի վրա, հրթիռակոծում էին Ստեփանակերտը։ Շուշից Ստեփանակերտ հենց բռիդ մեջ է։ Նրանք քաղաքը բաժանել էին այսպես քարակուսիների, եւ չկար մի, ասենք 50 կամ 100 մետր տարած քաղաքում, որ չհրետակոծվեր, ասենք գրադները չարված էին։ Մեծ Թոլդաբար քաղաքը ավերում էին։ Փաստորեն երբ մենք Շուշին գրավել ենք, Ստեփանակերտի 50% ավերված էր այն ժամանակ լրիվ։ Եթե 1-2 ամիս էլ Շուշին թողնեինք, չէ, իրանց ձեռքին, լրիվ Ստեփանակերտը վերացում էր, Ստեփանակերտը վերերացվելու քարաբույտերի։ Շուշին, որ պետք է ազատագրեինք, դա այնքան ակնհայտ, այնքան բնական, այնքան, որ ասեմ, տրամաբանական է, այդ ոնց Շուշին չազատագրես, հասկանում ես, ասենքան, դա օրգանիկ բան է, էլի, եթե մենք գոյատևման հարց պետք է լուծեինք, որ պետք է Շուշին ազատագրեինք։ Շուշի ազատագրումը մեծ հաղթանակ էր։ Ժողովրդին էլ ուրախության սահման չկար, բացվել է գումանիտար ճանապարհը, ազատագրումից հետո արդեն որ սկսվեց ավտոների շարասյունը, ալյուրա, պեսոկա, ուտելի և այլն առաջի անգամ մտավ Ղարաբաղ։ Այն հաղթանակների պահին, երբ որ Շուշիից պիտի արդեն հաղթանակ է ձեռքի, դե այդ ուրախությունը դա անհնարին է բարերով նկարագրել։ Այդ վիճակը անհնարին է բարերով ներկայացնել։ Հիշում եմ, թե ինչպես էին, երբ որ տանկերը գնում էին, բիրաշկի էինք տխել, պադվալում էին կինը Էրզան, բաժաններ, երեխաները ծաղիկները էին, թե այդ որտեղից էին գտել երեխաները ծաղիկները, այդ տանկերից փռում էին, ինչ ասեմ, շատ բան կար։ Հաղթանակի կենացը, Աստված։ Ողջ ջերմին, հաղթանակի կենացը։ Կամ մեզ պետք է տեղահանեին մեր բնակավայրը ոչնչացնեին, կամ մենք հազարավոր տարիներ, եթե մեր նախնիները կարողաց են լինես ուղու պահել, ապրել ենք, ուրեմն եկել եմ մեզը հասել, մենք պետք է այդ գործը կատարեինք, որպեսզի մեր հետնորդները հետագայում, ուրեմն պատերազմի հետ բանից, թողոբոյից հեռու լինեն։ Ոչ մի թղթի վրա կատարած հաշվարկը հնարավոր չէ, որ մենք ապրենք։ Ոչ ուժերի հարաբերակցության մասով, ոչ զինվածության, ոչ ասենք պայմանների, նման բան չի լինում, դա հնարավոր չէ այդպիսի հարաբերակցության պայմաններում հաղթանակ տանել, չէ, բայց մենք հավատում ենք հաղթանակին, ոնց բացատրես։
մեծ սիրո բանա եղել Հարաբաղում, մտնոլորդ։ Ոչինչ չունենք, բայց մենք հաղթել ենք ընկերության, ինքնազոհության և Աստված մեր է տան։ Գիտես չկա, Աստված մարդուն տվել է ամենից մեծ բանը, որ տվել է սա ազատությունն է, ազատությունը պահանջում է ամենից մեծ գինը արյունն է, արյունն է մարդն է տալիս, ես է։ Вот это организованное, в один кулак весь народ, это, по-моему, даже наша победа. Амбол жоғырты, мясинейн, ми бурыр, ментаники. Болор ментаники завагнерейн. Ев, хуйса, хавата, он унен Каястан. Текунку унен Каястан.